İm կարծիքով ես լավ օրինակ եմ բոլորի համար, որ ավելի վաղ տարիքում չեն վերջացնի սպորտը։ Չեմ կարող ասեմ, երբ կվերջացնեմ սպորտը, բայց ինչքան որ կարողացա, ներեց առողջությունս, հա, օրգանիզմս։ Միանշանակ կապը կա գործիքի հետ, որտեվ շատ դժվար է իրականում նժույգ թափելը, ամենից շատ սայթակումները գործիքի վրա, որ լինում է հենց նժույգ թափերն է, ու անկանխատեսելի գործիքն է, պետք է կարողանաս։